Փոքրիկ Մոնտենե, Ստեփանակերտի հանրապետական ծննդատանն այս տարի ծնված 260-րդ Արցախցին։ Պատերազմից հետո Արցախում կյանք հազդարարող մանկան ճիչերն ամենասպասվածն են։ Ծննդատան մուտքի մոտ տիրող Երուսաղեմը կյանքի շարունակության ամենամեծ վկայությունն է։ Պատերազմի օրերին այս հիվանդանոցը եւս հարվածի թիրախ էր դարձել։ Այսօր արդեն բնականոն ռեժիմով աշխատում է խաղաղ երկնքի տակ, թեև բոլորի շուրթերին խաղաղության մասին աղոթքն է։ Պատերազմից հետո Իհարկե, ընդհանուր ծնունդների քանակը նվազել է։ Երևի դա կապված է ազգաբնակչության թվի պակասի հետ, երևի ինչ-որ մի մասը բնակչության դեռ հետ չի վերադարձել կամ չեն ցանկանում ծննդաբերել դեռ։ Դրա հետ կապված ծնունդների քանակը նվազել է, բայց հիվանդանոցը ծննդատունը գործում է, աշխատում ենք նույն ձևով, ինչ-որ ինչ պատերազմ ենք աշխատել, ընդունում ենք ծնուններ, տանում են անհրաժեշտ բուժօգնություն, լրիվ նույն մակարդակով, ինչ որ մինչ պատերազմը, դեռ պատերազմից հետո դեռ Երևան երեխա չեն կուղարկել։ Բոլորին մեզ մոտ ինչ որ պետք էր օգնություն ցուցաբերել ենք, նորմալ վիճակում դուրս են գրել։ Երեխաների ծնունդ դա էնա, որ մեզ ուժատարիս ապրելու, հույսը տարիս ապագայի նկատմամբ։ Մեր աշխատանքը շարունակվում է, մենք մեր գործը անում ենք, աշխատում ենք անել լավագույն ձևով, հույս ենք պահում, որ լավ ապագա կլինի։ Չես, միշտ էլ մենք ցանկացել ենք, որ ապրենք խաղաղ երկնքի տակ, որ պատերազմ չլինի, որ երեխաներ ունեն անհոգ մանկություն, երջանիկ ապագա։ Այդ նույն մաղթանքները այսօր էլ շարունակվում են։ Անպայման պետք է, որ ստեղծվեն նոր ընտանիքներ, երեխաներ ունենան, բազմանան, հայացքը շատանա։ Նորմալ ինչու աշխատելիս ենք, նույն տեմպերով աշխատում ենք, ծննդաբերությունները շարունակվում են։ Դե ուրեմն անցած տարվա 2020 թվականի առաջին եռամսյակում ծննդաբերել են 393 կին, այս տարվա եռամսյակում 260։ Տարբերությունը երևում է, բայց էլի շարունակում են ծննդաբերել մեր մոտ, գալիս են ծննդաբերում են, առողջ երեխաների հետ դուրս են գրվում։ Պերվի երեխաս չի, 5-րդ երեխասը, գամե մի երեխայով, մի նոր լույսով են կարդասած, կարևորը խաղաղություն ունի մնացածը, ամեն դեպքում ստեղծվում է։ Նող սպասում են երեխայի վերադարձին։